Բարձր ես ես ստը Blended Gamer-ը ու այսօր կլինի մեր Minecraft-ի մշտական, ճիշտ հիմնական վիդեոներից մեկը, ոչ թե կլինի սովորական պարկուրի անցնելու դես Minecraft վիդեո, Minecraft վիդեո։ Կլինի ոչ թե ախորս հետ կխաղանք մեր սերվերում, ոն էսա պատերազմը կլինի, ես մեր, մենք եք սարքի լուրջ եմ ասում, ոչ մի ինտերնետից ոչ չեն քաշել, ասի մեր սիրուն նավն է։ Այն ասեմ, եթե հավաքվում է 70 պատվիշչիկ մեր կանալում, 57 ա ոնց որ հիմա, եթե 70-ի է հասնում, իսկ բոլորդ էլ միանգամից կանեք։ Ու դուս ա գալիս մյուս վիդեոն, այս նույն աշխարհում, նավերի կռիվ։ Ուզում պուշկեր ենք սարքում, սրա կողերի նավ կսարքենք, կամ էլ ստեից, ու կրակում ենք իրար։ Ոբշեմ, դե ինչ, հիմա ստեպտի իրար սպանենք, գնացինք, գակ պախկվել ես, գնաց։ Որը կպնում էր, որը լավ պրծար է։ Հա։ Այնա։ Չանես ես բան։ Որը լովն ես, կպնում էր է։ Ինտերնետը լավն է, բայց մոտներես։ Դավայ։ Որը մորը լով պրծը, ընգաշ, կաղ եթե մերնում ես աչոք այնց գալի գիտես է, հա, բա, կետի քում եղ կնայց, շատ իմ, ինչ ետ ակրգրում է տիգակը, հա, հինգի տաստ, բարև, որը լով ոնչ չես մերնում, ապե ոպշում գնա, մերը պետ ձենը բարձասնեմ, բարձրա, շատ ինչ անջատել ենք, չէ ձենը, պետ չծեն։ Որից ոս կրակ ես իր, գիտես ինչ կախած եք ասի։ Գիտես ինչ ձևի կախած եք ասի, ու եթե մի քիչ է ձգի, իր կաղա կպներ ինձի։ Ապե կաղա խեղթվում ես դու։ Ասմա հա։ Յո, ես որ դիցա գալիս ես։ Ուրեմն ու ասեմ, սենց հատուկ նետև չեն կրակում, այդ բանով էլի։ Նենց ա որ մի հատ կրակում ենք ու մեռնում ա։ Հա, ցողը։ Գակ 00 ա, չէ։ Հա։ Ուր ես։ Խփի։ Բայց ես քեզ չեմ տեն։ Ոխ։ Որդար։ Ուր ես։ Ուր ես ընդհարապես։ Ես սաղ մենք եք սարքի ուր ես լովն ես, տեսել է ինձի, տեսել է ինձի, ուր ես լովն ես, սյոգա գնա ծվրվի, պախի, հաջո, ապե դու էլ ինձ մինայի վապշե, դու էլ ինձ մինայի, ապե ես էլ եմ ստել վապշե, լավ ես էլ եմ ուրիշտ է, լավ, էլ նում եմ ուրիշտ է, Արբաց շատ լավն էր, հա, կխից սեր, ոնց էր։ Չէ, ես ընդրապես հանկարծակի ուզում էի ասի տեսեք ես ոնց ենք սարքես սրանք, մեկի մի անգամից խփիր։ Ուր ես։ Որը չեն մերը, որը մի կյանքա մնացել ընդամենը, եվի լավ չեր ձգեն էտը։ Չէ լավերի թոմնա։ Լավ, դե մի շարժ վիտուն թարապես։ Ուրիշ լավ պրծա է։ Որը չոն ես տեզ բան։ Որը ուղղը գխիզ վերևով։
Oder ist es gebauf? Oi! Gib dir Schäle, wo du schädig gehst, ist es gepetzt. Ja? Ja, man hat das Geheimnis. George und Mick, mega hast du ihn. Ja, wenn du Aspalabis da reden. Gag, das ist schön. Yes. Yes. Oh, wait. Yes, what's this? This is what? What's this? What's this? This is what? What's this? Ich schütze ihn. Ja, es sind auch wie Menschen. Oder ja. Lauf. Garas Bahn schon ist. Ich kann was. Gide, ich hätte auch gesagt, ich habe eine Lüge in sie. Ich komme schon. Ja, vorne da, ne? Ich schätze uns. Tisch bei Karagen und Tisch. Du nahmst es, sag dir auch, ich muss mir jetzt halt den Ring drehen. Wie schön. Lala, was schmeckt an dir? Ich habe gerade Bart an dir. Ich habe einen Look hier gehabt. Ja. Ich habe die Hacker gesehen, auf der Nähe wurde gar nicht gehalten. Ah, der wird schon schlau. Jetzt kann es auch nicht sein. Oder ich habe jetzt in Lotkin. Mach das bitte, jetzt in Lotkin gepufft. Ich bin ein bisschen am Ring, ich bin ein bisschen weg. Oh, ich bin ein bisschen am Ring. Oh, jetzt ist es schon jetzt im Holz. Ich habe gerade schon nicht gern keine Chile, hallo, geht das? Mit Chile mehr, Leute, ich tue leid, sie kennen das. Jetzt schaut immer am Kopf, ich bin ein bisschen am Ring. Schöner ist es. Ich kann nicht tun, du willst es aber. Ich will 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 es aber. Ich was ist das Wort? Es gab was? Du wohnst es direkt an. Wohnst du einmal dort in der Rette Lava? Georgian, ich liebe mich, was du mir hier hast, wenn ich zum Jotbad bist, ich gehe hier, da haben wir Jotanas und Bad bist, ich gehe hier, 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 ich gehe hier,
կկապնեսը, իրեք, երկու մեկ, բարա։ Չի կպա, այդ տեղը դիմաց։ Հոպ։ Կպնում էլ է։ Ուրո։ Չելը։ Կպավ։ Ալա։ Հիչ ես եկ էր ակում, սխալ ես է անում։ Ինգ մեկ։ Հա, պտի կերը չէ, չորս մեկ, ինգ մեկ չէ։ Չէ, որը չկպավ քեզ։ Շուտով դես էլ։ Մոտ բան չի գալիս է չոր net մեդ։ Գալիս է, չա։ Որս ուտես։ Որս դասս է։ Ոայ ես քու Սպասում ենք գագույն, մետ բան անում, տորնուզ ենք տալիս, սյո, իրեք մեկա, թե չորս մեկ, որ դու էլ ինձ է սպասում, ես ենք է սպասում, լավա դուս եք, ուր ես, Ապեր թուր էլ ունես, գիտես? Գիտես, ես թուր պեջ։ Թուր պեջի դե արի։ Ուա։ Գիտես ես թերով կրվում։ Ա, այդ էկրանին է։ Արա թուրը ցտեն։ Իմոտ նայեմ, է։ Դա զու թավալությունը ինձ սփանա։ Ա։ Ես այ թավալությունը, բայց փոքր կան։ Ինչ չմներ? Որ չկախել ու իմ դեղը չէ հիմոնը։ Չէ? Չգիտեմ։ Ուզում ես վեց մեկ դառնա։ Չէ, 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 Վեց մեկ։ Ժորջան, համել ուզում եք, եթե 20 լայք եք հավաքում ես վիդյոյի տակ, էտի ուրիշ եմ էլի հիմա ասում, դու սա գալիս ես մեր մյուսը, ես որ էլի պատերազմ ենք իրետ, մի ռոպե գա քրդի չխաղաս։ Եթե պատերազմ ենք, կարաս գնաս բախկվես, 20 լայք հավաքվելու ժամանակ, բան ալում, ես սրա շարունակություն ես մեր պատերազմի դուս գալիս, Չո՞ս դես ի՞նչ խաղացել է։ Հալա 6-ով 2 լավ է, դու քեզ ունի։ Հա։ Իսկ եթե հա, կրում ես, ապրես, հա։ Իսկ եթե 70 պատմիշիկ ավակվում, բշեմ նավերով կռին ուզ գալի։ 20 լայք հետո էլ էս մեր կռին։ Գակ համոզված ես։ Ինչը։ Ապելը միակ է։ Լավ։
Ուստի կարակ դու կոմենտներում գրեք, թե ինչ ձևով եք ուզում խաղանք, օրինակ իրար հետ ինչ խաղանք, էլ որ գրել էիք կոմենտարանում, ես տեսել էի մեկը գրել էր Dead by Daylight խաղանք, չգիտեմ, եթե հավեսը լի, չգիտեմ, չկրակ ես, որը կպնում էր է, իսում է, իսկ կպավ, բայց դի կողքը սկպավ, չգիտեմ, որը մի վարկյա շու դուրզգայի մերնում է, իրեք գիտես, չէ, իրեք, երկու մեկ, որը դավ, Ja. Et momentov. Et momentov arten. Ja. Ale karam miat vochkhar kam khos kam dzi kam kovendech. Ja, vakhas uves. Spanem. Porch kopov. Kopnum ere fishkrakitsich. Մեծ եմ իրեք, ես ընգա, պեծ իրեք. Նա, պեծ իրեք, ո, դա հետրեք։ Ապե ես եմ մեղավոր, դե եթե դու ես մեղավորելում, բանը հաշվում արը։ Արոս լուրդպան ուզում է, ես կեզ խապե, ես խապնում եցի։ Ասի գինամ հետ, մեկ էլ էլի առաջ գամ գյուլեմ, չի եղավ։ Ոխ քորը դուրս գնում է։ Դիտեմ քորը համար կապվում է 8-ով 3։ Հա, լավ է, լավ է։ Աբե, բոլորը ես նետով չեմ խաղում, ես թրով եմ խաղում, ասել եմ։ Լավ է։ 8-3 հա, չէ, միջը 6-ը, եթե 6 հասեր։ Եթե 6 հասեր, բանը։ Լավ է, լավ է։ Հա, էսա, Ժորջան, էսա մի քիչ սպասում ենք, բակինուց եղավ աղբեր ես, էսա էլի կգա, ոչ է մեկ եք խոսանք մի քիչ մեր կանալի մասին, միջև գա, հային, ասեմ, որ կարա կոմենտարներում գրեք, թե ինչ եք ուզում նկարենք, ես Minecraft-ի վերաբերել էլի, երկուսով ինչ կուզեք նկարենք, Ոբշեմ, օրինակ, էլի եմ ասում, մեկը գրել էր Dead by Daylight նկարեք։ Չգիտեմ, աշխարհը մենք եթե կուզենք արանք սարքենք, նույնիսկ որ այսրանից ավոր ձևի հեշտ կսարքվի այդ աշխարհը, դեռ էլի ես ձեզ ցույց տամ էլի, ստե ինչա կատարվում լրիվ։ Էլի եմ ասում, ես չենք քաշել ինչ որ ինտերնետից մի հատ ստե նայեք, էլի զնավ մորթում, ապուշկի եք հենց դրա, չեն տակի ծակերը նայեք։ Էս այդ կլորի մեջ գնում է։ Դուս մորթում ալ լրիվ։ Բոմբա էլի, ես ոբշեմ ես նավը սաղ աղպեր ես ասարք է, ես մեջ տուն մուն էլի ես էլի, ամենա սիրուն է իմնա, նիչ նավը ոբշե սիրուն չէ գաս։ Հա ժորջան, համ էլ ուզում եք կոմենտարանում գրեք նավն ա սիրուն, թե ավելի շատ նավն ա սիրուն, քան թե մի րոպե, նավն ա սիրուն, թե սպալատի մեջ տները կամ ընդհանրապես սպալատը, կոմենտարաններում գրեք։ Ու ես կասեմ, եթե գնում եք որնա լավը, կասեմ ովքեր են ասել լավնա վատը, ու որնա էլի կերում ոնց որ նավնա հաղթում թե պալատը։ Էլի եմ հիշացում, 20 լայք եթե հավաքվում է դուսա գալիս, մյուսը պատերազմը մեր կռիվը։ Իսկ եթե 70 պատմիչ չկահասնում, շատ շնորհակալ կլենք, եթե 70 պատմիչ չկահասնի։ Դվանալում, նավերով պուշկեքով բանով էլի ոչինչ խառը խշտի կռվենք, էլի անելու պուշկեքով բանով։ Էլի մեջ մտնելու էս նետով կռիվը բան։ Գազանություն ալելու, սաղ փշրելու ենք նավ բան։ Ինչ ասես կլնի։ Ես ոչ հանը որ ծաստ է այդնվել։ Ոչ հանը։ Ինչ գործուն ես տեղ, այդ տա ենց մերավ, մեր ձիերին նեղում էր։ Գագիկ է մտայելու ձիերի մեջ։ Սյո ժորջոն, աղպեր ես եկամ, ճոր խնդիրներ եղել, հա երևի։ Հան, ոնց գա կսկսենք։ Եկեզ աչք։ Հա, ճիշտ որը մոռացել էի։ Հեն ուզում ես ինձ սպանած լնես։ Կնյա։ Ես ուրա։ Արա դի սպանի, դե ծարտա չի գալը, դե սպանես։
Ach, wenn er kann mich machen. Oh, hier ist Christian im Wasser. Da ist der. Wegen der Kehle. Alles nicht. Doch, alles du. Gar kein Problem. Ich kann nicht schieben. Aber gut, wenn es jetzt nicht und wegkommt, ich kann Mord tun mit dem Kiss. Ich kann nicht. Weißt du, ich kann nicht auf Schiff haben, oder? Ja, Auto, wenn es jetzt nicht oder lauf, oder? Oder Wasserbeck, ich kann gar nicht Wasserbeck in Kamera haben. Aber ich sehe wohl Hilding. Just Mannes. Mera, Oracle wollte ich gerade. Aber ich wollte ich gerade. Brücke war gesorgt. Nein, gestern. Nein. Ich denke, ich komme mit. Ich komme oder Gitch spottet! Oder Gitch! Oder du! Ach, Gott! Oh, in die Krippe! Nimm mir das in die Krippe! Geht das hier? Geht das hier? Wollt ihr Tulkerak jetzt hier in sie? Du hast ja gesagt, dass Tulkerak jetzt ist. Jo, die hätte mich schon wert, wenn die mich schon wert, dass ich mich schon wert, dass ich mich schon wert, aber mir habe es stoppen, jetzt kocht. Aber ich koche dem Tulkerak jetzt hangert. Wirklich? Und hoffe, ich noch weiß, hä? Ich noch weiß. Wird sie nicht auf dem Spawn. Ah, ich weiß nicht, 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 aber du bist ein bisschen arschig. Du bist ein bisschen arschig. Nein, das war auf FTF. Lauf, bat das kann. Und jetzt haben wir Patras Twitch. Et du res? Jetzt kannst du dich nicht res. Kannst du dich nicht res? Denke ich! Oh no! Wir können jetzt die Wurzeln pitzen. Wir haben Revanche. Wir haben Revanche. Wir haben Revanche. Ich kann das hier. Das auf! Wetz. Che, wetz es? Jotes. Wetz es? Wetz es? Du gibt es. Sksetzing? Sksetzing. Mörden wir dir. Was das denn? Aber jetzt ist es ein Treff, warum? Warum? Irgendwie mörden wir dir. Ah, das ist ein Mörder. Aber gibt es du tast du hast das nicht die hast ja aber bei den Tab ist ja schief die haben mir das nicht hingeschrieben gell ja na aber das hier kommt ja das ist gut so gut gut ist was wollte ich da war schon begeistert der da wollte ich ja alle von denen wollen mich keiner Mimi hatte ich wollte. Ich hatte kein Spannendes. Wo
Ja. Das hier kostet das weg. Was haben wir jetzt? Das hier kostet das weg. Tschö, haben wir denn schon? Arsch, kache, tschö. Ich mach was rein, gar nicht, oder? Ja. Ich hätte schon was. Ich warte. Oder ein Loch für sie. Schön, brauche ich gar nichts. Das ist der Kämpfer. Ich mag jetzt nicht schon das, was für Lappet. Wo ist es? Stopp an, hast du immer nicht mehr schon mal nicht? Geil sein. Weil das kann auch aufwärts, dann kann nicht gehen. Wo ist es ab? La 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 Han gak normala kapere. Aa. Nor kara kuma? Apes ese drelen pashpanakan. Ab yes khe chem tapis. Ora du tegis? Ora yes esum es vot ichis du krak. Che. Ora dus. Rish yes esum es vot ichis krak um lurjam asum kes tapis tese. Ja, heute geht das in die Kopf. Korrigieren, aber heute darf ich fahren. Lauf, ich schätze gerade, um Gag. Ja. Genau. Was machst du für ein Gag im Kiss? Schau, Lava, du bist. Genau. Hey, lang, Jor, das wird schon. Alle Gag und Lauf, da war ich schon mehr, mich happy. Wie geht das in die Kopf? Ich kann nicht. Innen. Aber der Hase wegen dem Stem, Hase, mich ein Pi. Nein, weil ich weiß, dass ich mein bestes Kasse mit dem Ruhm habe. Hm, Lumenk. Das passt nicht, ich kann auch nicht selber mit dem. Aus dem ersten Spawnpoint nehmen. Tschö. Du darfst alles zum Tschüss sehen. Sache, du darfst alles zu Nachricht. Ich habe es leider gerade gemacht. Oder Mikkel, gell? Was mal? Oder Charles, jetzt hier mir noch behaust, ich will das hier haben. Du darfst welches? Aber hier mal oder du? Ich will schon gar nicht joggen. Aber im der Watte ra, wo sie wie? Ich kann doch machen, schon mal. Neukes Wohn zum Spannung. Tschö. No. Susepus? Susepus Rarming. Nee, dann komm aus der Tour, das ist meine Beine. Oder? Pachi, Pachi. Jimmy, ja. Und jetzt ist es.
Oh ja! Das der Charles auf! Ich kann ihn, ne? Ja. Aber ich gar kein Spar, ich nicht das. Ah, das hat eine Angst, das Ah, der Kitchen immer noch, es ist schwarz im Kopf. Wo ist mein Spritzen im Jankamit? Spritzen es. Oder? Ja, der Prinz auf Kretzi. Der George hat gesagt, das ist nicht Hingov, so Kretzi Gagoin, das ist nicht auf so einem Massen. Das ist nicht auf so einem. Das ist nicht auf in der Kretzi. Auch schon Georgian, der in Schlagalz und die Mann Hamas, der die Jotanas und Pat bis Chiki, Eli, hier schaut zu einem, Jotanas und Pat bis Chiki, Zeto. Ich war da wieder auf Harzak, wo man geht, aber ja, krank, wo man geht. Ich gehe jetzt an Pat bis Chiki, Ali, nun, es mir, wo ich mir beim Schilling, ey, ich sah Leik, Ali, nun, was um Xan Pat bis Chiki. Dann ist Navi auf Chengarum, nun, sehr, wie ich habe, wo man geht. Der Georgian shootet Leik, hier direkt, jetzt soll Eli, Tesor, Havakvi, bis Chiki, Havakvi. Lavi, Havakvi, sage ich, Schlagalz, Tuning. Mein Kind, nun, den ich habe schon gezogen.